un quiero hacer Aryutika. Parev dzez. Linu mechi linu mi Aryutikenu. Na shot esirum ankerutyun anel. Na mior na ir markin asume. Mam, mam, du gites vor yes shot em sirum ankerutyun anel. Inchi matsar. Չէ որ դու երբեք ոչ մեկի հետ ընկերություն չես արել։ Դատես որ բան չէ, միայն թե պետք է ընկեր գտնել։ Գնում է հանդիպում է գանգուր մազերով ոչ արել։ Գանգուր մազերով ոչ խար։ Դու ի՞նչ հետ ընկերություն կանես։ Անկող ինձ արյուծ էրեն է լինում։ Ոչ խարը լսում է արդյունքի մարանջածը, փաչում է։ Այս ինչ բան է, երևի ես պիտի շատ սիրալի խոսքեր ասեմ։ Ու շարնակում է աննապարը։ Գնում հանդիպում է նապաստակին։ Աննամա աննապաստակ, դու ինձ հետ ընկերություն կանես։ Հետ ուզում է ասել, էլի անկախ իրենից արտենում։ Նապաստակը լուսում արջկում արջկացը ուկ պատում է։ Այս ինչ բան է, ինչու ինձ հետ ոչ-ոք չի ուզում ընկերել ոմը։ Միթե չեն տեսնում, որ ես լավ ընկեր եմ։ Մեկ էլ տեսնում է սագերի խումբը ընկերություն անել գալիս։ Ուրա, նրանքից էլ անպայման ընկերություն կանել։ Արուտիկը ուրախ մռնչալով ոսում է, սագերը լսում են արուտիկի մռնչոցը։ Ղա են անում ու փախչում են։ Վերջ։ Հույսը կտրում է արուտկան, բռնում է տան ճանապարը։ Մեկ էլ ծառի տակ նստած ասում է մի գամփրշուն։ Ինչու ես այդքան տխուր, գամփրշուն։ Մռնչում է արուտկը, գամփրշունը չի լսում, էլի է մռնչում։ Գամփրշունը էլի չի պատասխանում, քանի որ նա ծել է լսողությունը կորցրել է։ Ու դրա համար էլ մռնչոցից չէր վախենում։ Նա էլ պատասխանում էր հով, հով, այսինքն հա, հա։ Ուրո, ես գտա ինպես ընկերսեր մեկի մի կենթանի։ Ու դրանից հետո Արուտիկն ու Գամփրը շատ ուրախ են, ընկեր ունենալը շատ լավ բան է։ Բարի գիշեր։ Վերջ։ Gişere gət batmaz, astəri
çizer.